հաղթական մուտք է Երուսաղեմ։ Հետևյալ օրը շատ ժողովուրդ, որ եկել էին տոնին, երբ լսեցին, թե Հիսուսը գալիս է Երուսաղեմ, արմավենու ճյուղեր վերցրեցին և նրան ընդառաջ գնացին և աղաղակում էին. «Ով սաննա, ով տնյալ է Իսրայելի թագավորը, որ տիրոջ անունով է գալիս»։ Եվ Հիսուսը մի ավանակ գտավ և նրա վրա նստեց, ինչպես գրված է, թե «Մի վախեցիր, ով Սիոնի դուստը, ահա քո թագավորը գալիս է, էշի քուռակի վրա նստած»։ Նրա աշակերտները սկզբում չհասկացան այս բաները, բայց երբ Հիսուսը փառավորվեց, այն ժամանակ նրանք մտածեցին, թե այս բաները գրված էին նրա մասին և որ իրենք այս բաներն արեցին նրան։ Իսկ մարդիկ, որ նրա հետ էին, երբ նա Ղազարոսին գերեզմանից դուրս կանչեց և մեռերներից հարուցանեց, վկայություն էին տալիս։ Այս պատճառով ժողովուրդն էլ նրան ընդառաջ գնաց, որովհետև լսեցին, թե նա այդ հրաշքն էր արել։ Իսկ փարիսեցիները միմյանց ասում էին. «Տեսնում եք, որ դուք ոչինչ չեք կարողանում անել, ահա աշխարհը նրա հետևից գնաց»։ Եվ նրանց մեջ մի քանի հյուրեր կային, որոնք եկել էին, հույներ կային, որոնք եկել էին այդ տոնին պաշտամունք մատուցելու։ Նրանք եկան Ֆիլիպոսի մոտ, որ Գալիլեայի Բեթսայդայից էր, նրան խնդրում էին և ասում. «Տեր, մենք ուզում ենք Հիսուսին տեսնել»։ Ֆիլիպոսը եկավ Անդրեասին ասաց, և ապա Անդրեասն ու Ֆիլիպոսը ասացին Հիսուսին։ Հիսուսն էլ պատասխանեց նրանց ասելով. «Ժամը հասավ, որ մարդու որդին փառավորվի. ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե սորենի հատիկը հողի մեջ չընկնի և չմեռնի, այն միայնակ կմնա, իսկ եթե մեռնի, շատ պտուղ կբերի»։ Նա, ով սիրում է իր կյանքը, պետք է կորցնի այն, և ով ատում է իր կյանքը այս աշխարում, պիտի պահի այն հավիտենական կյանքի համար։ Եթե մեկը ինձ ծառայի, թող իմ ետևից գա, և որտեղ ես եմ, այնտեղ էլ իմ ծառան պիտի լինի, եթե մեկն ինձ ծառայի, իմ հայրը պիտի պատվի նրան»։ Հիմա հոգիս խռոված է, և ինչ ասեմ, «Հայր, փրկիր ինձ այս ժամից»։ Սակայն հենց այս նպատակի համար ես եկա այս ժամին։ «Հայր, փառավորի քո անունը»։ Եվ երկնքից ձայն եկավ ասելով. «Ես թե փառավորեցի այն, և թե նորից պիտի փառավորեմ»։ Եվ ժողովուրդը, որ կանգնած էին և լսեց դա, ասում էր. «Որոտմունք եղավ»։ Ուրիշներն ասում էին. «Հրեշտակ խոսեց նրա հետ»։ Հիսուսը պատասխանեց և ասաց. «Այս ձայնը ոչ թե ինձ համար եկավ, այլ ձեզ համար»։ Հիմա է այս աշխարհի դատաստանը, հիմա այս աշխարհի իշխանը դուրս պիտի գցվի, և ես, երբ ես երկրից բարձրացվեմ, բոլոր մարդկանց դեպի ինձ պիտի ձգեմ»։ Նա այս ասաց, որ ցույց տա, թե ինչպիսի մահով պիտի մեռնի։ Ժողովուրդը պատասխանեց նրան. «Մենք օրենքից լսել ենք, որ Քրիստոսը մնում է հավիտյան, իսկ դու ինչպես ես ասում, պետք է, որ մարդու որդին բարձրացվի»։ «Ով է այս մարդու որդին»։ Հիսուսն էլ նրանց ասաց. «Դեռ մի քիչ ժամանակ լույսը ձեզ հետ է, քայլեցեք, քանի լույսն ունեք, չլինի, թե խավարը ձեզ վրա հասնի, քանի որ խավարում քայլողը չգիտի, թե ուր է գնում»։ «Քանի դեռ լույս ունեք, հավատացեք լույսին, որ դուք լույսի որդիներ լինեք»։ Հիսուսն այս բաները խոսեց և բաժանվեց ու թաքնվեց նրանցից։ Ամեն։ Քանի հարյուրամյակներ այս հաղթական մուտքը Երուսաղեմ հիշատակվել է մարդկության մեջ
կարդացվել Քրիստոսի մուտքը Երուսաղեմ, կարդացվել, որ ճյուղեր փրեցին նրա ոտքերի տակ, իրենց հանդերձները փրեցին Հիսուսի ոտքերի տակ. Բայց այսօր եկեք մի ուրիշ տեսանկյունով էլ նայեք. Երեկ ճիշտ ասած շողակաթից, երբ հոգևորականը պատմում էր հաղթական մուտքը Երուսաղեմ, որ պատմում էր, որ մի խափնվեք մարդկային առասպելներից, իբր թե ծաղկազարդը, հեթանոսական տոներ, հետո քրիստոնյաները վերցրեցին, ես արեցին, են արեցին, այո, չխափնվենք, ի վերջո Քրիստոսն է աշխարհի լույսը, և անընդհատ չվերագրենք, իբր այդ հեթանոսությունը այնքան լավ բաներ ուներ իր մեջ, դեռ այնտեղից բաներ ենք մուտքագրել, չգիտեմ ձևափոխես, մեկնարեն, մեկնարեն. Մենք պիտի հիշենք հեթանոսության մեջ Քրիստոսի ասած այս խավարը կար, և յուրաքանչյուրս, որ Աստծո Քրիստոսի լույսը գործնենք, խավարի մեջ քայլելը մեզ դժվար պիտի լինի. Չենք իմանալու ոտքները սուր ենք դնում, ճանապարհները սուր են ուղղված, և ի վերջո մարդկային կյանքից ունենք պատմություններ, վկայություններ, որ խավարում քայլողները անգամ ճիշտ իրենց չհուսացած անհաճելի վայրերում են հայտնվել. Եվ փառք Աստծո, մեր Տերը, որ եկավ, ինչպես երեք հոգևորականը ներկայացրեց, որ ինչու ընտրեց ավանակը, երկու բանով, նախ մարգարեական խոսքն էր գրվել այդ մասին, որ կատարվել ու բոլորը իմանային մարգարեական խոսքերով ապացուցվող Մեսիան հենց Քրիստոսն է, մյուսը, որ ասում է, երբ մարդիկ գնում են կռվի, երբ գնում են հավասարը հավասարի կանգնելու, երբ գնում են անզիջում սրտով, գնում են ձիերով, այսինքն ես չեմ եկել քո հետ հաշտության։ Այս վերջերում մի արտահայտություն լսեցի, մեկը ասում է, ախար դիմացին այդ սպիտակ դրոշ հեշ չի հասկանում, իմանամ, թե մենք սպիտակ դրոշ պարզած գնացինք, ինքը չի ընկալում, թե դրա իմաստը ինչու՞ն է կայանում։ Շատ ճիշտ բան է, փող հարաբերության ժամանակը կարումն էլ պիտի հաշվի առնես, դու հա գնա, եթե դիմացինը չի ընկալում, կսխալվես, հաջողության չես հասնի։ Եվ Քրիստոսը եկել էր, ասում է, Էշի ավանակի վրա նստած, որ ես գալիս եմ հաշտության ձեռք մեկնելու ձեզ, ես գալիս եմ խոնարհության, ես պատերազմ չունեմ ձեր հանդեպ, ես ոչ մի հակադիր բանով չեմ մոտենում ձեզ։ Եվ զարմանալին այն է, Սուրբ գրքում մի տեղ կա, ձիու մասին է խոսքը, ի տարբերություն Էշի կամ մնացածի, ձին երբես պատերազմական թողու բողը լսում ա, արուծի նման նահանջելու բանի չի գնում, չի խրտնում ու հետ քաշվում, հակառակը դեռ ձին տրամադրված ուզում է գնալ այդ մարտին, այդ մարտադաշտը, զարմանալի բաներ է Աստված դրել անգամ կենդանական աշխարհի մեջ։ Ինչու պիտի ձեն այդ հարկությունը ունենար, եթե արարումով իրեն տրված չլիներ։ Ինչ զարմանալի է, իսկ Էշին էլ հենց խրտնեց սպանի, էլ տեղից իրար չի գա։ Ինչ հետաքրքիր հատկություններով են։ Եվ Քրիստոսը նախընտրեց հեզությունով գնա, ու տեսեք էլի հիշատակում է, որ անգամ գրի առնող առաքյալը ասում է, այդ ժամանակ, որ ասում էր, մենք չէինք հասկանում ինչ խոսքերի մասին է խոսքը, հետոն անդրադարձանք ու տեսանք, Քրիստոսը մարգարեական խոսքից մեջ բերում են արել, որ իրենք ընկալեն, հասկանան, չկասկածեն այս մուտք գործողը արարով Աստծո կողմից առաքված Մեսիան է։ Ինչու՞, նորից ու նոր ասում եմ, երեկվա հոգևորականի շեշտադրումը, որովհետև Հրեաստան է ժամանակ,
ամենաերուն տարածաշրջանն էր հռոմեական կայսրության պատկանող տարածքներից, և Հուդա դուրս էր եկել, ոչ իսկ առողտացին, մակաբայեցին, և ինքը հաղթանակներ էր տարել, կարծել էին, թե Մեսիան ինքն է, կարծել էին, թե այդ Հուդա մակաբայեցու միջոցով Իսրայելը կրկին իր ամբողջ թագավորական փառքը պիտի վերականգնի, սակայն ժամանակ հետո տեսել էին, որ Հուդա մակաբայեցին էր պարտվել, ու իրենք նորանոր Մեսիայի ու մտածում էին, արդյոք սա է, արդյոք սա ամբարդ պիտի լինի, տեսեք խոսքը կարդում են, ասում են, ինչի մասին ես խոսում, ոնց թե դու պիտի բարձրացվես, ով քեզ պիտի բարձրացնի, օրենքի գրքում գրված է, որ այդ Մեսիան հավիտյան պիտի մնա, այո, օրենքի գրքում գրված է, Մեսիան հավիտյան պիտի մնա, գիտեք ցավալին ինչ է, այսօր մենք էլ դրա վառ վկաներն ենք, որ Սուրբ գրային ճշմարտությունները մենք անցկացնում ենք մեր մշակումներով և շատ լուրջ բացթողումներով վնասով ենք դուրս գալիս։ Օրինակ, երկինք երկիր արարող Մեսիան պիտի գա, ինչու մարդիկ չէին մտածում Մեսիային առաքողը, ոնց ուզենա իրեն հավիտյան կպահի։ Հապա իրենք մտածում էին, ոչ, հավիտենականությունը մեր մտածած ձևով։ Օրինակ, քիչ առաջ Արաքսիա քրոջ վկայությունը ինչ տեղինա, և մեծահասակներով չամաչ ենք այս ճշմարտությունը խոստովանելու, քանի մեծանում են, այնքան կուրն ու ճուրները թուլանում ամեռներից։ Ինչու? Որովհետև երբ փաստերի դեմ շատ դեմ հանդիման են կանգնած, նոր ենք հասկանում, ոնց թե ինձ տանեն մի լավ տեղ, փռեն գետնի վրա, մի հաշ չերտով, հողով, ծածկեն, բա վերջը, միթե ես այն հավիտենական ճամփորդության ճանապարհներից մեկը։ Այո, եթե ես հավատում եմ հավիտենականությունը, Աստված ուզի ինձ գետնի վրա թող տանի, ուզի գետնի տակը թող փռի, ինչու են պայքարների մեջ, որովհետև մենք մեր ձևով ենք ուզում հասնել Աստծո հավիտենականությանը, սակայն ձևը մեկն է, որ մենք Աստծո ուզած ձևերով հասնենք Աստծո հավիտենականությանը, որտեղ ուզում եմ լինեմ, միայն թե տերերից է լինի, համաձայն եմ, է հիմա կասեք, եթե դու գետնի վրա ողջ առողջ, եթե քեզ փռեն գետնի տակը արդեն անշունչ, ոնց որ հոգիկ մարմնիցդ վերացած, նույն Հիսուսը քեզ հետ կլինի, կլինի, Աստված մեռելների Աստված է, Աստված մեռելների Աստված չէ, բայց տեսեք մեր եկեղեցին ինչ գեղեցիկ բառ է օգտագործում, մեզ ննջեցյալ է համարում, մի քիչ երկար քնելու ենք վեր կենանք, համաձայն եք, ննջելու ենք ուղղակի, գուցե հազար ամյակ, հարյուր ամյակ, մի քանի հազար ամյակ, ու այդ ժամանակ այնքան թեթև է մեր վրայով անցնելու, եթե իրական մենք ունենք Քրիստոսը, ինչու, որովհետև մեր հոգին այդ հողի տակ պահված չէ, մեր հոգին գահի առջև է, սպասում է այն օրվան, որ երկնային հողերը պիտի հնչեն, Աստծո հրամանը պիտի լինի, և այս հող դարձած մարմինը էլի պիտի միանա հոգուն, և մենք և մարմնով, և հոգով, և մտքով Աստծո դեմ հավիտյան ապրենք, սա ապագայում, իսկ ներկան, ներկան, այսօր, ինչ է մեր անելիք, քանի չենք փրվել հողի տակ, հա, քանի մեր ժամկետը չի վերջացել, քանի դեռ ծնունդով մենք մահվան չենք արժանացել, ինչ անենք, մեր քրոջ վկայությունը էլի հիշենք, մի բան հիշենք, մարդիկ ոնց են գնահատում այդ իրենց գործն է, և մի քանի օր առաջ մենք սերտողության ժամանակել էինք քննարկում, օրինակ, մեկը ինձ գնահատում է, ինչ
ինչ ասեմ, հաշվի չնստեմ այդ գնահատանքի հետ։ Եթե չնստեմ, ես ճիշտ սխալ, թույլ ուժեղ, լավ ու վատ կողմերը չեմ ճանաչի, պիտի հաշվի նստեմ։ Ոնց, մարդկանց հարաբերությունները Աստծո օրենքի, պատվիրանի, կարգի, կանոնի, դատաստանների չափանիշներով կշռեմ։ Եթե մարդիկ են սխալ, ես Պետրոս Առաքյալի ասածի նման շատ ուրախանամ, որ մարդը սխալմամբ ինձ քննադատել է որպես քրիստոնյա։ Բայց կարող է պատահի, դիմացինս է ճիշտ։ Կպատահի, իհարկե կպատահի։ Ինչ անեմ, դրան էլ ճարկա։ Ժամանակին մեր սխալը, մեր թերությունը, մեր մեղքը, մեր անճիշտ վարքը տեսնելը և ուղղվելը, սա է մեր ապաշխարությունը։ Ապաշխարություն միայն սա է կոչվում, որ մենք տեսնելով որն է մեր շեղումը, ուղղության գանք։ Եվ ուղղվենք, ինչ կա որ, նաև մեզ քննադատողից շնորհակալ լինել։ Սալմոսի մեջ գրված է, ասում է, լավ է արդարի ապտակը երեսիս իջնի, քան թե թշնամուս յուղը գլուխը սոծի։ Մենք էդ յուղ ասածը գլուխ օծելու համար սրա արժեքը քիչ ենք հասկանում, մենք գիտենք մի օծանելիք պիտի քսենք մեր մազերը պրպլան։ Չէ, այս յուղի օծումը սրա մասին չէ։ Անապատային կլիմաներում ապրողները այդ թեժ արևի ժամանակ, եթե ասում է չլինի այդ յուղային ծածկոցը, որ իրենք կսեն իրենց գլուխներին, այդ արևից անպայման կարևահարվեն, իսկ յուրաքանչյուրս գիտենք, թե արևահարությունը ինչ ծանր հետևանքներ է թողնում մարդու օրգանիզմի վրա, կարող է եւ մահացու լինել։ Այսինքն այդ պաշտպանությունն էլ չեմ ուզում, եթե իմ թշնամին ընդամենը պիտի անի, թող արդար է ինձ ապտակի, ինչու, որ ես շտկվեմ, ուխվեմ, ես չգնամ թերի կանգնեմ իմ Աստծո դատաստանի առջև։ Մեր ապաշխարության ամբողջ ընթացքի ձգտումը սա է, որ ես երկրավոր կյանքում, մեղանչական բնության պատճառով, ինչ թերություն, ինչ տկարացում, ինչ վատ բան ունեք, շտկվեք, որ դուրս և արդար կանգնեք տիրոջ առջև։ Եվ հիմա մենք եկեք մի հատես մուտքի ժամանակ հայացք գցենք, ովքեր էին Հիսուսին ուղեկցողները։ Մենք տեսնում ենք մի խուրն բազմություն, կեսը առջևից է գնում, կեսը հետևից է գնում, առաքյալները, աշակերտներ, ասացները, սկսել էին օսաններ երգելով բերել ու բազմություններ միացել, սկզբում իրենք էին իրենց հանդերձները դրել էշի վրա, հետո ուրիշներն էլ միացան, ճյուղեր էին փռում Հիսուսի ոտքերի տակ, կարծես թե ամբողջ բազմության արարքը մի հայացքով շատ դրական գնահատանքի է արժանում։ Բայց քիչ հետո զրույցներից մենք տեսնում ենք, որ բազմությունը բազմաշերտ էր։ Մեկը գնում էր իրական ուրախանալով, ընդունելով, որ իրական երկինք երկիր արարող Աստծո Մեսիան է եկել, Փրկիչն է եկել և միայն իրենով փրկություն կգտնեն, ոմանք գնում էի, թե էս ոնց են կարտոնել էս Քրիստոսին, երեք տարի ինչ արեց հալածեցինք, երեք տարի ինչ խոսեց հակադրվեցինք, հիմա էլ էս կամ բազմություն գլխին հավաքած Երուսաղեմ է մտնում, էս ինչու մեն ժամանակի սրա հարցերը չլուծեցինք ու պրծներ, հա՞։ Նաև մենք հայտնաբերում ենք, որ իրական, հրեական զատկի տոնն էր մոտ, և այս տոնին ոչ միայն հրեաներն էին գալիս պաշտամունք մատուցելու երկինք երկիր արարող Աստծոն, հապա ովքեր հեթանոս ազգերից, որոնք դարձել էին հրեությանը։ Ինչ է նշանակում հրեություն,
Այսինքն Աստծո համար սեփական ժողովուրդ դառնալ, հա? Օրենքում էր կարճի, որ օտարականն էր կարող էր որթե գրվել ու դառնալ Աստծո սեփական ժողովուրդը, իրական Աստծո պաշտեին եւ ոչ թե իրենց հնարած աստվածներին, եւ սրանք եկել են օրինակ այդ բազմության մեջ, ինչի են գալիս Փիլիպոսի մոտ, Անդրիասի մոտ, որ տեսնենք Հիսուսին, այսինքն միայն ֆիզիկապես տեսնելը չէր իրենց մտահոգությունը, տեսնում էին, չէ, ներկա էին, երևի ուզում էին ավելի մոտիկից հարաբերվել, երևի ուզում էին երկու խոսք փոխանակել Հիսուսի հետ, եւ մյուս բանը, մենք տեսնենք, թե այս ամբողջ թող ու բողի մեջ Հիսուսը որպես թագավոր, Մեսիա, միայն այդ փառքը վայելելով էր առաջ գնում, թե դեռ հասարակությանը էլի ասելիք ուներ, ի՞նչ էր ասում, ամենակարևոր բանը, ցորենի հատիկը, որ ընկնի հողի մեջ, մինչև չմեռնի, ինչ չի կարող անել, պտուղ չի կարող տալ. Այ Հիսուս ջան, դու թագավորական փառքդ վայելի, ի՞նչ ցորենի հատիկի մեռնելուց ես խոսում, որովհետև ինքը մեռնելուց չէր վախենում, ինքը այն անձնավորություններ, որ մահով հաղթեց մահվանը, համաձայն եք թե չէ, մենք ինչու ենք մեռնելուց վախենում, մի քիչ առաջ պատմեցի, չէ, դուք էլ ինձ ընկել եք, որ քանի ժամանակ մոտենում, այ ասում ենք, ոստ է, այն օրը մեկը եկել, ասում եմ, լսել եմ հայրդ հիվանդա, ինչ ա եղել, ասեց, ախ Իրանի մենակ հիվանդ լիներ, ասի, բա էլ ինչ ա, ասեց, 85 տարեկան ա, ամեն օր լացում ա, բա ես ես մեռնելու համար էի ծնվել, ախար ես է, չի պտի քայքայվեմ ու մեռնեմ, կարող ա ես քանի օր ես մեռնեմ, ասում ա, այնքան որ շատ եմ սիրել էլի հորս, երբեք չեմ ուզել հակադրվեմ, ասում ասեցի, այ հայրիկ ջան, բա ի՞նչ անեմ, որ դու չմեռնես, ասի, լավ ես ասել, բայց գաղտնիքը դու էլ գիտես, դու ու հերդ ավետարան պիտի կարդաք, որ այդ մահից այդքան չսարսափեք, իրական մահից չսարսափելն էլ մի քիչ խելոք չենք մտածի, հա, ո՞նց չսարսափել մի բան, որ ինձ կարող է վերացնել, ես չսարսափելու մի ձև ունեմ, որ ընկերանամ, բարեկամանամ, հնազանդվեմ, անցնեմ նրա թագավորության տակ, ով մահվանը հաղթել է, որ ես անմահ մնամ, մեր ողորմածի քաչեր եղբայրը միշտ էս օրինակը պատմում էր, ասում է, մի մարդ ա լինում, ասում է, ես աշխարհով մեկ պիտի շրջեմ, հարուստ եմ, հողերս էլ պիտի ծասեմ, գտնեմ մի երկիր, որտեղ մարդիկ չեն մեռնում, ես հանգիստ, երկար բարակ ապրեմ, գնում աշխարհքի էս ծայրը մահկա, այն ծայրը մահկա, հասնում ամիտեղ, ասում են, ախպեր ջան, էս տվերական մահ չկա, բայց մի բան կա, էս մեծ սարը տեսնում ես, ասում է, հա, ասում է, այս տեղից քեզ կանչելու են, եթե դու քո մեջ ուժ գտնես, այդ ձայնի հետևից չգնաս, չգնաս այդ սարը, չես մեռնելու, այ մարդ ասում է, դրանից հեշտ բան, ինձ իմանումով էլ կանչելու, հա, ասելու են արի այս սարը, հա, ասում է, երբեք չեմ անի, ուրեմն ես իմ երկիրն ա, կապրեմ, բայց շատ կարճ ապրելուց հետո, մի օր հենց էս պատմությունը պատմողը տեսնում ես, թափով գնում ա դեպի այդ սարը, ախպեր ջան, ասում ա, էս ուր, ասում ա, կանչում է, ասում ա, բա ես քեզ չասի, որ գնաս կմեռնես, մի գնա, ասում ա, գիտեմ է, բայց չեմ կարողանում ես ձայնը չլսել, հնազանդվել, ուժ ունենալ, չհետևել ես ձայնը, գնում է, հավատացեք ժողովուրդ, մի օր ոչ մեկը ուժ չեն գտնելու, գնալու ենք, հա, հենց այդ ձենը գա,
բայց եկեք այնպես գնանք, որ մի ծենքա ընկնի մեր ականջները ու առաջին հնչելու ծնկնի։ Ինչու? Որովհետև Սուրբ Գիրքը մեզ ասում է մեռելների հարության երկու հատված կա։ Մեկ պիտի արդարները հարություն առնեն, արդարանան գնա երկնային թագավորություն, որից հետո մեղավորները նոր պիտի հարություն առնեն, դատվեն ու գնան հավիտենական տանջանք, որ մենք կարողանանք այս առաջի հողերին հնչվելուց լսենք, վեր կենանք, ինչ անենք, դատվենք, բայց չդատենք, պարտվենք, այ քեզ բան, հնարավոր է, իհարկե հնարավոր է, եթե մենք կարուկի արյունով լվացված լախուր լինենք, եթե ծորենի հատիկի նման հոժարացած լինենք, մեռնենք, որ պտուղ տանք, եթե մենք Մեսիայի հրավերքին պատրաստ լինենք, որ Տերը ոնց իրեն մերցնելու հարություն է տալու, երկինք տանելու, դրան հավատանք, հապա իրեն կընկերանանք, եթե ոչ, ձև չկա իրեն ընկերանալու, և մյուսը, որ Քրիստոս լույսը միշտ մեր մեջ ունենանք, մենք երբ ենք խավարի գործեր գործում, անկեղծ պիտի խոստովանենք, երբ հակում ենք ամեն ծակուցուկ, հանկարծ չլինի այդ լույսը մեր վրա ընկնի, մտնում ենք մեր համար առաջին անձի պատյանը, հոժալեք, մեղքի պատյանը, հետո սատանայի, և այդ խավարում սկսում խավարի գործեր գործել, բայց մեր թշնամին զարմանալի խորանանք է։ Հիշում եմ, մի օր ճամփորդում էինք, մի քաղաքում պիտի լինենք, որտեղ գիշերային շամ էր, բայց այդ հյուսիսային վևերում լինում է, որ այդ գիշերը ցերեկվա նման պայծառ է, հիմա իսկ կինը չի կարողանում հասկացնի, որ ինքը ճիշտ է, որ գիշերային ժամ է, ուղղակի բնության տարերքի բանով է, որ այդպես լուսավոր է, ասում է, մի նայեք, որ սես լուսավոր է, հիմա խորը գիշեր է, են մեկն էլ ասում է, դե հերիք ասը տերիտ, մի քանի ժամ պատմեցիր եկան հասան, հիմա տեսնում ենք, որ ոչ մի խավարեր չկա, լավ է լույսը, սենց հանում, ճիշտ եք ասում, մեկ է լույսը, բայց գիշեր է, բայց ինչի է լույս, ինչի է գիշեր, բացատրությունը չկա, ու այս մեծահասակները մի լավ ժողովարին գիշեր է, ցերեկ այս մեկ այն մեկ է, ճիշտ այսպիսի ժողովներում մեզ ուզում է մեր թշնամին խապսկցի, մենք ոչ հասկանանք գիշերն ինչ է, ոչ հասկանանք ցերեկն ինչ է, ոչ իմանանք դա իրական ցերեկվա լույսն է, թե խաբուսիկ մի երևույթ է, որ ինչ անենք, մեզ խավարի գործեր գործել տա, բայց մենք պիտի պատրաստ լինենք միշտ մեր տիրոջը հետևելու, ինչու, ինքը իր մեղմ ձայնով ցանկացածիս, ցանկացած ժամանակ, ուզում է ուղորդել, երբեմն մարդիկ գալիս ասում են, հմ, Աստվածի մասին քեզ ինչը ասել, նայեք, մենք ծնողներ ենք, երբ մեր զավակների հետ խոսելու բան ունենք, ինչ որ պիտի ասենք, ես մեկին չենք գնում են մեկին պատմելու, մանավանդ եթե նուրբ ու կարևոր հարցեր ենք քննարկում, չէ, երբեմն ուզում ենք մեր մի զավակը մյուսի հետ մեր զրուցից տեղյակ չլինի, որ մենք չվիրավորենք ու հետ, որ խոսում ենք, հապա ձեզ ինչ է թվում, Աստված մեր չափ նրբանկատություն չունի, հաստատ մի քանի միլիոն անգամ շատ ունի, և ուզում է ամենքիս հետ առանցին խոսել, բայց վայ ինձ, եթե տեղը հասնի ենտեղ, որ Աստված ինձ ինչ ունի ասելի, ուրիշ մեկի միջոցով ասի, դա երբ է լինում,
Երբ ես իժի նման, խուլիժի նման, իմ երկու ականջները ինձ փակել են։ Ճիշտ է թե չէ։ Տերը թող մեզ իմաստություն տա, մենք ծաղկազարդ, ծաղկազարդ, ծաղկազարդ ասելով, միայն ուրենու տերևները չթափահարենք, ցույց չտանք, թե ուրախ ենք, հապա հետաքրքրվենք, արդյոք իմ երկնավոր հայրը իմ կյանքով ուրախ է, արդյոք ես հաճելի եմ իր սրտին, արդյոք իմ կյանքով Աստված հրճվանք է ապրում, ինչից ելնելով եմ ես բաները ասում։ Տեսեք Քրիստոսի մուտքի ժամանակ երկնքից մի ձայն եկավ. Քեզնով փառավորվել եմ և դեռ քեզանով պիտի փառավորվեմ։ Ո՞վ է էստեղից այդպիսի մի ձայն լսել, որ իր միջոցով Աստված փառավորվել է ու դեռ պիտի փառավորվի։ Չեք լսել։ Դեմ չեմ, իհարկե որ ձայնը, բայց որդիները լսել են, ես ես են հարցնում։ Դու մի հատ լսել ես, էլ ո՞վ ա լսել։ Եթե չենք լսել, միշտ առիթ տանք, մեր հայրը խոսի, մենք լսենք։ Գիտեք ինչու մենք Աստծո շատ դժվար ենք լսում։ Մեր կյանքում չենք վարժվել, որ մենք ծունկի գանք և մեր միտքը լինի Աստծոն լսելը։ Մենք ծունկի ենք գալիս, արա-վարա խոսում ենք, մենք ինքան բան ունենք Աստծոն ասելու։ Դեմ չէ, իրական շատ բան ունենք։ Մենք Աստծո հետ խոսելու շատ մեծ պահանջ ունենք, բայց առավել մեծ պահանջ է մեր կյանքում, որ մենք լսենք Աստծոն, թե ինքը ինչ է ասում մեզ։ Համաձայն եք։ Հատկապես ես ուզում եմ մեծահասակներով լավ լսենք, Աստված ինչ է ուզում ասի մեզ, մեր ժամանակը կարճ է։ Հատկապես ուզում եմ երիտասարդները լսել, թե Աստված ինչ է ուզում ասի իրենց, որովհետև ուժեղ են, ու թող իրենց երիտասարդական ուժը ուրիշ բանի վրա չծախսվի, Աստծո փառքի համար ծախսվի, իսկ իրենց անհրաժեշտ բոլոր բաները Աստված կտա։ Համաձայն եք։ Էհա, բա միջին հասակ ունեցողները, հավատացեք, նորացի մանուկից, մինչև զարամյալ ծերը, մենք բոլորս կարիքն ունենք Աստծո կենարար ձայնը լսելու։ Ասա։ Մի անգամ եմ լսել առավոտյան Աստծո օրհնը օրհնում եմ լսել։ Այդ մի քանի անգամ մի վախեց, ես քեզ հետ եմ։ Մի անգամ երկում գիշերվա երեկի փառաբանություն էի մատուցում, ասում, լսեց երկինքի երաժշտության ձայնը։ Միակն երաժշտություն է, փառաբանություն երկրում, ինչքան չէի երեկն Ասման հենդելը պատարակը գրելուց ծառան նկատում է, որ ոտքի վրա է վերկացել ու գրում, ասումա պարոն, բայց ինչու չեք նստում հանգիստ գրեք, ասումա որովհետև երկնային զորքերը բոլորը ոտքի վրա են գահի առջև։ Շատ կարևոր է, որ մենք տեսնենք այդ գահը, տեսնենք ովքեր են շրջապատում։ Եվ տեսնենք, ինչ պիտի անենք, որ անպայման մենք է ենք գահի առջև կանգնենք։ Ճիշտ է թե չէ, ում է պետք մի կյանք կլինի թագավորի կերպարով, ծառայի, տիրոջ թե ստրուկի, ջահելի թե ծերի, եթե վախճանը չի լինելու Աստծո արքայության մեջ հավիտենականություն անցկացնելու։ Ուրեմն մենք այս դահլիճից ևս մի անգամ գնանք հետևյալ մտադրությամբ։ Ամեն բան պիտի անեմ հավիտյան իմ տիրոջ արքայության մեջ ապրելու համար։ Այլապես ինչ ուզում ես արա, եթե անձդ այրվելու էր տաս, ունեցածդ բաժանես, հա՞, ինչ ուզում ես արա, եթե Աստծո կամքի մեջ չմնաս, անիմաստ է քո ամեն արարքը։ Խնդրենք ու ասենք, արի ով Սուրբ Հոգի Աստված,
մեր Քրիստոս Տիրոջ խոստացյալ Աստված, Աստծուց բխած հոգի, արի ու կենթանացրում ես, մենք կարողանանք հասկանալ Քրիստոսի կյանքի ամենախորը շերտերը, Քրիստոսի կյանքի ամենալավ նմանություններով ապրենք մեր կյանքը հոր փառքի համար եւ իրեն միանանք։ Ամեն։ Ամեն։